Բարևձեզ Իրավունք TV-ի հյուրն է ռեֆորմիստների կուսակցության խորհրդի անդամ Նատալիա Սաղյանը, շնորհակալություն Տիկին Սաղյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Սաղյան, մենք գիտենք, որ ռեֆորմիստների կուսակցությունը հենց մարտական գործողությունների առաջին իսկ օրերից տարբեր նախաձեռնություններով է հանդես եկել, խնդրում եմ կներկայացնեք, ինչ աշխատանքներ են այս պահին իրականացվում։ Այո, թեպետ կիրակի օրեր, ինչպես բոլորս գիտենք, եւ առավոտ կանող ստացանք այդ վատ լուրը, որ հարցակումը տեղի ունեցավ Արցախում, մենք անմիջապես մոբիլիզացրեցինք մեր բոլոր ուժերը։ Եվ երեկոյան արդեն կիրակի օրը մեր թե կուսակցության անդամներից թե ղեկավար կազմից եղան այս զորահավաքի շրջանակներում մարդիկ, ովքեր գնացին Արցախ, եւ կային նաեւ կամավորներ, որոնք իրենց նախաձեռնությամբ են գնացել։ Մնացածները սպասում են, արդեն իրենք զին կոմիսարիատների հետ կապի մեջ են, ում կկանչեն, եւ կկանչեն, իրենք միշտ պատրաստ են գնալ եւ օգնել մեր հայրենիքին։ Մենք էլ մեր գրասենյակում կատարում ենք մեր աշխատանքը։ Հենց առաջին օրվանց երկու շաբթի առավոտ արդեն, երբ որ պարզ դարձավ, որ մեծ քանակությամբ մարդիկ են գալիս Երևան, մենք դեռևս շրջաններ չենք ընդարձակվել, բայց Երևանում աշխատում ենք ակտիվ, քանի որ գիտենք, որ չկա համակարգ, որը այդ մարդկանց ճակատագրով ազբաղվում, գոնե մեզ հայտնի չի դրա մասին, հա, մենք այդ ամինչ անում ենք Facebook-ով, հեռախոսներով, եթե տեղեկանում ենք, որ ինչ-որտեղ մարդ կա ու գացարանա պետք, փորձում ենք տեղավորել, հասցնում ենք բոլոր անհրաժեշտ պարագաները։ Մեզ աջակցում են նաև մարդիկ դրսից, ով կարողանում է այստեղ իր բարեկամների միջոցով փոխանցում է պարագաներ, ով կարողանում է գումար ուղարկում, մենք ամիջապես գնում ենք այդ կտրոններով, ամեն ինչը մեր մոտ կա, մենք հրապարակում ենք, որ մարդիկ վստահ լինեն, որ իրանց գումարը հասելա նպատակին։ Հիմնականում ինչի կարիք ունեն եկածները։ Հիմնականում իհարկե շորեր, որովհետև մարդիկ հենց այդպես ինչպես որ կային, վեր են կացել եւ մազապուրծ են եղել ռմբակոծվող Արցախից։ Հիմա նաև առնում ենք երեխաների համար գրենական պիտույքներ, որտեվ չգիտենք ինչքան կտևի, երեխաները պետքա դպրոցական պրոցեսից հետ չընկնեն, որպեսզի ոչ մի բանի կարիք չլինի։ Երեկ էլի մի քանի տեղ տարանք հաստրեցինք երեկոյան միջև ու ժամ, այսօր էլի պլանավորում ենք աշխատանքային օրվա ավարտից հետո էլի բաներ ակուտակվել։ Նույնիսկ փոքրիկ քաղցրավենիքը երեխեքի համար ուրախություն է։ Այն ինչ որ պետքա, խաղալիք, մատիտ, թուղթ, ամեն ինչ, որովհետև ոչ միայն երեխաներին պետքա շոր, հա, որ հագուստ ունենան, այլ նաև պետք է հասկանանք, որ ամբողջ օրը այդ երեխաները ուղակի նստած սպասում են լուրերի։ Պետք է իրանք ունեն զբաղվում, որ գոնե կարողանան ծրվել ինչ որ կերպ։ Տիկին Սաղյան, հետաքրքիր ինչ տրամադրություններ կան, հա, նրանց շրջանում, երևի շփվել եք, ավելի կենդանի կլինեք։ Շատ, ես ուղակի չգիտեմ ոնց ներկայացնեմ այդ մարդկանց, ոնց նկարագրեմ։ Անկոտրում ոգի, բոլորի շուրթերից միայն լսում ենք, որ մենք հաղթելու ենք անկախ ամեն ինչից, որտեվ սա մեր համար հայրենական պատերազմ է, եւ ոչ մի քայլ հետ չենք անելու։ Մի խոսքով, մենք գիտենք, որ արցախցին այլ տեսակ է, իրենք հանձնվող չեն, եւ թեպետ իրանք իրանց տանը չեն, հիմա չեն կարող պաշտպանել իրենց տունը, բայց իրանց ոգին կոտրել հնարավոր չի։ Այս պահին ինչ տվյալներ կարող եք հաղորդել, հա, թե քանի հոգու եք կարողացել օգնել, աջակցել։ Մի քանի ընտանիքներ, դե հայտնի պատճառներով անուններ եւ տեղակայման վայրեր չեմ նշում, հիմնականում մայրեր են եւ երեխաներ։ Ես գիտեմ, որ կան նաև երեխաներ, որոնք առանց ծնողի են եկել հասել Երևան։ Հիմա մենք փորձում ենք այդ տեղեկություններն էլ ճշտել, տեսնել, որտեղ ինչի կարիք կա։ Թվականակը կդժվարանամ հիմա ասել, որտեղ անկեղծ ասած հաշվառում չեն կանում, որտեղ դա կարևոր չի։ Կարևորը այդ պահին կետային հասցնել օգնություն, չենք էլ առանձնապես դրա մասին տարածվում, որովհետև PR-վելու առիթ չի էլի։ Ձեզ շնորհակալություն, որ ասենք նախաձեռնությամբ դուք էլ հանդես եկաք։ Շատ են, մարդիկ շատ են, այսօրվա վերջի լուրերը լսեցինք, հավանականա նոր ալիք լինի, պետքա բոլորս պատրաստ լինենք, մոբիլիզացվենք, որ այդ մարդկանց օգնենք, որ անօթեր չունենք։ Հաստորեն ըստ էության անում եք այն գործառույթը, որը պետք է աներ սոցապ նախարարությունը։ Այո, գոնե ինձ հայտնի չի, որ սոցապ նախարարությունը ինչ-որ նման նախաձեռնություն ունի, միգուցե դուք գիտեք։ Տիկին Սաղյան, մենք գիտենք, որ ձեր ամուսինը եւս գտնվում է առաջնագծում, հետարքի նրա հետ որևէ կապ ունեք եւ դուք ինչպես եք հա տրամադրված այսօր։ Ես էլ եմ տրամադրված մարտական, իհարկե մենք չպետք է թույլ տանք վատ մտքեր, ամեն ինչ լավ է լինելու։ Այո, Կիրակի օրվանից իմ ամուսինն էլ իրան զին կոմիսարիատից կանչել են, ինքը գնացել է։ Այդպես է ճիշտ, այլ կերպ հնարավոր չէր։ Սպասում ենք լուրերի, աշխատում ենք, ինքներդ շատ չի զանգում, մենք էլ շատ չենք զանգում հասկանալի պատճառներով։ Եթե զանգում է, իհարկե ասում ամեն ինչ լավ է։
տենց ենք մենք տրամադրված, որ ամեն ինչ լավ ալնելու, մենք հաղթելու ենք անկասկած։ Եվ այս պահին ինչ դուք կցանկանայիք հորդորել, չգիտեմ, փոխանցել այն կանանց, մայրերին ու ամուսիններն ու տղաները եւս, հա, այս պահին գտնվում են առաջնագծում, ինչպես Կարեն Վարդանյանը, ռեֆորմիստ երկու սակցիան փոխնախագահը։ Այո, ինքը փոխնախագահնա։ Բոլորին համբերություն, սիրելիներս, վատ մտքեր մի թույլ տվեք, որ ձեզ այսպես պարփակեն, չի կարելի այդ վատ մտքերը թույլ տալ։ Իմացեք, որ մենք հաղթելու ենք, դա անկասկած, ով ինչ ուզում է թող ասի։ Մենք պետք է այստեղ աշխատենք, զբաղվենք, անենք այն գործը, որը այս պահին անհրաժեշտ է, չտրտընջանք։ Մենք այդպեսին ենք, մենք անում ենք այն, մենք միավորվում ենք կարևոր պահերին, անկախ նրանից դրանից առաջ ինչ ա եղել Հայաստանում, հա, հիմա դրա համար բոլոր գրեթե անդիմադիր դաշտի գործիչները եւ խաղացողները ոնց որ պաուզա են վերցրել եւ անում են այն, ինչ այս պահին պետք է աջակցում են։ Ուզում եմ ձեզ հորդորել, սիրելիներս, բոլորիս սիրելիները այնտեղ են, հարազատները, մենք պետք է այստեղից միայն լավ լիցքեր իրենց հաղորդենք, մեր մտքերով աղոթենք իրենց համար եւ հուսանք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես եմ շնորհակալ։